Տեխնոլոգիաների դերն ու ապագան քննարկումն այս անգամ նոր ֆորմատով է, կոչվում է Պեչակուչը։ Bill-ն ու Microsoft-ը քննարկում են կազմակերպել IT փորձագետների եւ ստարտափերների հետ։ Միջոցառումը կազմակերպվել է Product Bootcamp ճամբարի շրջանակում, որի նպատակը նորարար գաղափարներ ունեցող երիտասարդների խրախուսելն է։ Современный мир невозможен без новых технологий, без интернета. Այսօր տեխնոլոգիաներն ու ինտերնետը դարձել են մեր կյանքի ու կենցաղի անբաժան մասը։ Հեռահաղորդակցության կազմակերպությունների համար կարևոր է, թե ինչ ուղղությամբ է պետք զարգանալ եւ աշխատել, որպեսզի հաճախորդների համար 21-րդ դարի պահանջներին համապատասխանող ծառայություններ տրամադրեն։ Խոսնակները պատմում են, թե ինչպես են նոր տեխնոլոգիաները ձևավորում ժամանակակից կրթությունը։ Փորձագետները ներկայացնում են տեխնոլոգիա ապագան։ Մեր թիմերին այսօր հնարավորություն ենք տալու ներկայացնել, թե ինչու են տեխնոլոգիաները կարող լինել ընկերներ մարդկանց հետ եւ այդ կոնտեքստում նաեւ ներկայացնեն իրենց product-ները, թե ինչ հաջողություններ են գրանցել ու ինչ ձեռքբերումներ են ունեցել։ Երեկոյի ընթացքում product-ի մշակման ճամբարում հաղթած երկու թիմերը ներկայացրին ճամբարում իրենց մշակած նոր product-ները։ Fazbear թիմի մշակած հավելվածը կինոսերիների համար է։ Իր արդյունավետ հնարավորություններով այն օգտակար կլինի նաեւ փառատոների կազմակերպիչներին։ Rent Chain թիմը ներկայացրեց, թե տեխնոլոգիական աշխարհն ինչպիսին է լինելու առանց սերվերային դարաշրջանի։ Ավետիս Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։